Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Խնդրեմ, տեսեք, ծամի հատ կարեմ տեսնեք, տեսեք, մենք շատ ենք տեսել, դուք էլ տեսեք։ Միրնիմ, քիզ, հույսով, հավատով լծված ենք։ Միասին, Նարեկ ջան, ոնց ես տվես, երեխեք լավ են, բարի երեխեք։ Սրբազան, մարդիկ հույսով, հավատով լծված են, այսօր ԿՊ-ն ասում էր, ոչ մի հույս, ոչ մի հավատ, մարած շարժում են։ Լավ, ինչ անեք։ Հասել եք հետ ընդհանուր հոսի։ Չէ, դուք եք անընդհատ անում, մտցնում իրենց։ Ամբողջ օրը ձեզ են քննարկել։ Դե, մարած շարժում են, ինչ անենք։ Ինչ անեմ, ես ասեք։ Այս հատ է, ահա։ Մուկես, ի տարբերություն իրենց, ես մարդկանց հետ շփվում եմ, քայլում եմ։ Ասում եմ ախրաններով եք քայլում։ Ախրաննա։ Նազորով։ Իհա իրանցից վախենում։ Ռեփսիմե ջան, բարի օր։ Մի հատ հարց, այսօր ինչ են ասել խորհրդարանում։ Հիմա մեջբերումները անեմ։ Նախ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ասել, որ ժամանակն է, որ եկեղեցին հարկման դաշտ մտնի։ Ասում էր հայ առաքելական եկեղեցու Սուրբ Աննա եկեղեցին, այսպես ասած, որ պատարակների տեղը վերածել եք միտինգների, ով է ձեզ թույլ տվել դա, վերած միտինգների, հետո ասել է օրենսդրական առումով պիտի փոփոխություն անեն, որ հարկման դաշտի հարցը լուծեն, 2026-ի ընտրություններին ԿՊ-ն իրանցում հաղթելու է շրընդալից հաղթանակով։ Ինչի ասել։ Այդ ուրիշ մարդեր ասել, ոնց որ միջի չեն կտրելու ձեռքերը։ Ոայ, Ռիփսիմե ջան, ինչքան հավես ունեք դրանց հետևելու։ Մեջբերել են։ Էսա հարկի մասին կասեմ իրեն։ Հա։ Հա։ Ուշադրի հետևեք։ Ահա։ Եկեք ոչ, նայեք։ Ուղիղ ասում, ես այդ շոշափուկների հետ խոսելիկ ոչինչ բան չունեմ անձնապես։ Մի հոգի կա խոսելիկ, ով խոստացել է ձեռքը կտրել ու չի կտրել։ Այդ ձեռքը կտրած կգա, կխոսենք։ Պարամավորների հետ չեք հանդիպելու, եթե նույնիսկ ցանկանաք։ Ես ձեզ նույնիսկ հանդիպելու, հանդիպելը կհանդիպեմ, բայց թղթերով։ Ձեզ առաջարկում էին Սրբազան, ասում էին, որ քաղաքացիների ընդունելության օրեր, ժամեր կան, թող գրանցվի, գրանցեն դան հանդիպեն։ Ես իրենց հետ հանդիպեմ թղթերով։ Իրենք շորշապուկներ են, որ ես իրենց պատասխանեմ ընդհանրապես։ Մի բան էլ է Սրբազան, եթե հնարավոր է, այստեղ այս մամիկների հետ խոսելը 1000 ԿՊ արժե։ Սրբազան, բան են, փաստ են այսպես ասած, խանումի աչքերին նայենք իրանց ու լսեն իր ասածները, ում տնազուրկ են արել։ Սրբազան, գտել են, թե ձեր կապերը ոնց են տանում դեպի ՌԴ ագենտուրա, այսօր Ալեքսանյանը, Վահագն Ալեքսանյանը ասել է, որ Վազգեն Գալստյանը մի մարդ է, ում թեկնածությունը որպես քաղաքական լիդեր 2023-ի սեպտեմբերին առաջ է քաշել ռուս պրոպագանդիստ Արամ Գաբրելյանովը, ու այդտեղ կապ է ջան, սիրելի Ռիփսիմե, ախեր ես քանի լեզվով ասեմ, ֆրանսերեն ասեմ, չէ, երկրում ինստիտուտ չի գործում, ազգային անվտանգության ծառայություն, դատախազություն, էլ ինչ կա այդ շարքի վրա։ Չի գործում, այս մարդիկ ափխ-ցփխ խոսացող շաղակատ մարդիկ են, որ գնան գիշեր իրենց խմելու սեղանի շուրջ, շեֆին ասեն, տեսար ինչ արեցինք։ Ինստիտուտ չի գործում այս երկրում, չեք հասկանում, ես ազատ ման եմ գալիս այս երկրում, ազատ, ինչու ձերբակալված չեմ, եւ նորից եմ ասում, զրպարտության համար այս մարդիկ երբ են կանչվելու արձակնության, երբ։ Տեսնում եք չի գործում, գործում է հայկական ժամանակ մեկ է, մի քանի մարդու որդիներ երևի, ինչ ասեմ ես, դուք անընդհատ գալիս գնում այդ մարդկանց դրանց, ասում եմ վերցրեք կենսագրությունները, նայեք, ուրիշ բան մի արեք, երեք բան եք անում, առաջին, ձեռքը կտրելու է թե չէ, իմանանք, հրապարակային թե թակում, երկրորդ, հրապարակի վրա դրված այդ էկրանի վրա, էկրանի վրա ոչ մի բան չեմ պատասխանում, էկրանի վրա, այո, կոնտեքստից կտրված են, չեն համապատասխան, իրավիճակ է փոխվել, պարզ է, պարզ է, պարզ է, շատ պարզ է, եղածը իրենք հերքում են թե չէ, մեկնաբանությունների կապ չունենք,
եղավ իրենց մեկնաբանություններ, թող տան իրենց տանը, նստեն սեղանի շուրջ, ընտանիքի անդամներին պատմեն։ Ուրեմն, եղածը, դեպքը արձանագրված հերքելու են, թե չէ, իրենց կառավարության ծրագրում գրվածքները արել են, թե չէ, եղավ, եւ ամենակարևորը, ամենակարևորը, չէ, այդ գնալու են, իրենք գիտեն, որ գնալու են։ Եթե շարժումը մեռածը, ինչու են խորհրդարանի ամբիոնը ամբողջությամբ մեր փողերով վճարված օգտագործում ուրիշ գործերով, իրենք գործի չեն գնում այլևս, հասկանում եք, իրենք գնում են այդ ամբիոնից հայոյելու, այդ ամբիոնը դարձել է հայոյա խոսության պատվանդան, եւ իրենք էլ այդ պատվանդանի վրայի արձանը, մեղք են այդ մարդիկ, ավելորդ թող մեղքի մեջ չընկնեն։ Դուք էլ մի հարցրեք անդադար, հարկերի մասին ասել, հիմա կասեմ հարկերի մասին ով ու բարեկամն է, բայց դրա մասին չի խոսքը։ Այս մարդիկ անդադար փորձելու են մեզ տանել միտեղ, որ կարիք կա, ասում, իրենց կենսագրությունները նայեք, ով բերանը բացում է, կենսագրությունը վերցրեք նայեք, անկեղծ, վերցրեք, հրապարակեք կենսագրությունները, տեսեք ինչ որտեղից են ծակում, ինչ կապ ունեն, բոլորին հրապարակեք։ Խնդրում եմ ձեզ, լրատվության բաժնի պատասխան, ոնց որ մեր լրագրողները չեն անում, կենսագրությունները այդ մարդկանց դրեք, հերթով ամեն օր հրապարակեք, կեղծիքներով, մնացած բաներով, ինչ որ ունեն իրենց կենսագրության մեջ, այդքան բան։ Դուք ուզում եք, որ ես դատարկ օթերի հետ խոսեմ, օթի մեջ խոսեմ, Փողոս Առաքյալն ասում, այդպիսին կլինի խուժ և լսելիկը կլինի դուժ։ Հիմա մենք դուժի մեջ ենք, եթե իրանց հետ խոսենք, կնենք խուժի մեջ, այդքան բան։ Իրանք Աստվածաշնչի այլ հատված էին մեջ բերում, ասում էին, իմ հոր տունը առևտրի կենտրոն մի սարքեք, որովհետև քաղաքականության առևտուր է, դրա համար են երկիրը վաճառել։